Առաջինն է, նախկինում հեքիաթ չունեմ գրած ոչ մի անգամ, այդպիսի փորձ չեմ ունեցել։ Հիմա ես ձեզ համար կկարդամ Չար տնակի հեքիաթը։ Ձեռնագիրը հեքիաթի Չար տնակի հեքիաթն է։ Չար տնակը տվյալ դեպքում պայմանական ասած կաբինետն է, որը հաճախ սովորություն ունի կլանել մարդկանց, ջնջել նրանց հիշողությունը։ Երբ որ հեքիաթ պատմեմ, ես սովորաբար սկզբից լսարանին զգուշացնում ու եւ տեղեկացնում եմ, որ դա հեքիաթ է։ Չար տնակի հեքիաթները Ռուբեն Մխիթարյանի ֆիլմը հատուկ հիշողությունը ջնջվածների համար։ Մանուկներ շուտ հավաքվեք, տմտմփուն է ողանջում, թողեք խաղային ու բազեք, Նիկոն է ձեզ կանչում, թողեք խաղային ու բազեք, Թավիշն է ձեզ կանչում։ Բարի երեկո սիրելի հպարտ փոքրիկներ։ Այսօր ես ձեզ ներկայացնելու եմ հայտնի հայ հեքիաթասաց Հանս Փաշինյան Անդերսոնի Թավշյա հեքիաթներից։ Առաջին հեքիաթը կոչվում է Ծովազարտի տեքստիլի ֆաբրիկան եւ տաջիկները։ Եվ այսպես կար-չկար մի վարչապետի թեկնածու կար, որը 2018 թվականի նոյեմբերի 29-ին Գավառում տեղի ունեցող ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավի ժամանակ պատմեց հետևյալ հեքիաթը։ Երբ ես մտել եմ վարչապետի սենյակ ընտրվելուց հետո, առաջին գործերից մեկը, որի հետ առնչվել եմ, հետևյալն է։ Ինձ տեղեկացրել են, որ մի գործարար Հայաստան է փորձում ներկրել բամբակի սերմեր, որպեսզի էքսպերիմենտալ ցանկ իրականացնի Արմավիրի մարզում եւ մաքսային մարմիններում ինչ-որ խնդիրներ են առաջացել եւ արնի հետ, ես հանձնարարեցի, որ արագ ստուգել եւ անպայման ներս թողեն այդ սերմերը Հայաստան, որից հետո այդ գործարարը, ինչպես եւ պլանավորել էր, Արմավիրի մարզում իրականացրեց բամբակի ցանկ երկար տարիների ընդմիջումից հետո առաջին անգամ եւ հիմա պարզվում է, որ բամբակը Արմավիրի մարզում սպասվածից շատ ավելի մեծ բերք է տվել, ինչ առնչություն ունի այս պատմությունը Գավառի հետ։ Իսկ առնչություն ունի այն, որ այդ գործարարը ծագումով գավառցի է, Ծովազարդ գյուղից, եւ նա որոշել է ներդրումներ իրականացնել եւ Ծովազարդ գյուղում ստեղծել տեքստիլ գործարան, որտեղ բամբակից թել են մանելու եւ սկզբնական շրջանում 400-ից 600, ընդ որում այդ գործարանը կսկսի աշխատել իր խոստման եւ պլանի համաձայն արդեն հունվարից եւ սկզբնական շրջանում կլինի 400-ից 600 աշխատատեղ, հետագայում նաեւ 1200 աշխատատեղ է պլանավորում բացվել եւ այդ աշխատատեղերը բացվում են գավառցիների համար, սիրելի հայրենակիցներ։ Այսինքն, սիրելի հպարտ փոքրիկներ, եթե թարգմանենք Փաշինյաներենից հայերեն, կստացվի, որ 2019 թվականի հունվարից, այսինքն արդեն մոտ 1 տարի ու կես, Ծովազարտում պետք է գործի տեքստիլի ֆաբրիկա, որտեղ այս պահի դրությամբ պետք է որ աշխատեն նվազագույնը 400 մարդ։ Գնանք եւ ստուգենք։ Девушки фабричные с парнями встречаются, иногда из этих встреч что-то получается. Девушки фабричные, золотые локоны, а любовь доверчива, что на небе облака. Ինչպես տեսակ, սիրելի հպարտ փոքրիկներ, ֆաբրիկայի դռները փակ էին, այն չէր աշխատում։ Գուցե պանդեմիայի պատճառով ստիպված պարապուրտի է մատնված ֆաբրիկան կհարցնեք դուք։
Դուք կհարցնեք ու ես կպատասխանեմ, որ ոչ, պանդեմիան այստեղ կապ չունի։ Եվ ընդհանրապես, Ծովազարդի տեքստիլի ֆաբրիկան 2010 թվականից սնանկ է ճանաչվել, եւ թե ֆաբրիկան, թե ֆաբրիկայի շենքը, թե ֆաբրիկայի գույքը եւ թե ֆաբրիկայի հարող տարածքը ամբողջությամբ պատկանում է Հայաստանի բանկերից մեկին։ Ինչպես սիրում է ասել մեր հայտնի հեքիաթասացը, Хотели как лучше, получилось как всегда. Իսկ հիմա, սիրելի հպարտ փոքրիկներ, տեղափոխվենք 2019 թվականի մարտի 7, որովհետև հեքիաթում պետք է հայտնվեն տաջիկները։ Իսկ ինչ կապ ունեն տաջիկները, կհարցնեք դուք, կհարցնեք եւ ճիշտ կանեք։ Բացատրեմ։ Ուրեմն, Ծովազարդի տեքստիլ ֆաբրիկայի ենթադրյալ գործարկումից 2 ամիս անց ՀՀ կառավարության շենքի դիմաց հայտնվում են տաջիկներ, ովքեր ասում են, որ իրենք աշխատում էին Արաքս գյուղի դաշտերում, բամբակ էին աճեցնում, բայց գործատուն արդեն ամիսներ շարունակ իրենց աշխատավարձ չի տալիս, որի պատճառով կուտակվել է մոտ $15,000 աշխատավարձի պարտ։ Իսկ գործատուն այն նույն մարդն էր, որը արդեն 2 ամիս է պետք է որ գործարկած լիներ Ծովազարդի տեքստիլի ֆաբրիկան, որտեղ որ պետք է արդեն 2 ամիս է աշխատեին 400-ից 600 մարդ։ Бамбак, хлопку посадили, Араксы заставили. И Шмятинский района, и Араксы село. Посадили бамбак, нам деньги не дали. 3 месяца дали, остальные не дали. Вот ждем деньги. 10 человек не дали деньги, где-то $15 тысяч будет. Мы это хотим деньги своих получать. Գալով մտածում էի, որ այստեղ հեղափոխություն է եղել, ամեն ինչ լավ է լինելու, պարզվեց, այստեղ կրկին ջրիմացություն է եղել, շատ բան չենք ուզում, մեր աշխատավարձը տվեք։ Неужели на 3 месяца наши один никакой-то просто зарплата надо, что, не может решать, что ли? Իսկ հիմա դուք ձեր էկրաններին տեսնում եք Արաքս գյուղի այն դաշտերը, որտեղ որ պետք է երար բամբակաբուծությունը։ Բայց ինչպես տեսնում եք, այս դաշտերում ամեն ինչ կա, բացի բամբակից։ Երբ լրատվամիջոցներից մեկը ԱԻՄ փաստերի ստուգման հաշտակը այս տարի փորձել էր գործարարից ճշտել, թե ինչու չի աշխատում Ծովազարդի տեքստիլի ֆաբրիկան, նրա Լուսինե անունով իրավաբան հաշվապահ ասել էր, որ բամբակի բերքի սակավության պատճառով հնարավոր չի եղել ապահովել արտադրական ծավալները։ Պարզում է, որ բամբակը Արմավիրի մարզում սպասվածից շատ ավելի մեծ բերք է տվել։ Հիմա չգիտես, թե ում հավատաս, Չար Լուսինեին, թե Բարի Փաշինյանին, բայց փաստը մնում է փաստ, որ 2018 թվականի նոյեմբերին գովազդված 1200 աշխատատեղ ունեցող Ծովազարդի տեքստիլի ֆաբրիկան այդպես էլ չաշխատեց։ Նու տուպը չի գործում։ Հեքիաթ էր։ Այսօր փաստորեն առանց անգլերենի մոշ աճացնել հնարավոր չէ։ Առանց ռուսերենի մոշ աճացնել հնարավոր չի։ Եթե առաջնորդվենք այդ տրամաբանությամբ, ապա բամբակ աճեցնելու համար պետք է իմանալ ոչ միայն անգլերեն ու ռուսերեն, այլ նաև տաջիկերեն։ Իսկ թե ինչու Հանս Փաշինյան Անդերսենի Ծովազարդի տեքստիլի ֆաբրիկայի մասին հեքիաթը ունեցավ այսպիսի վատ ավարտ, մենք շուտով հաստատ կիմանանք նրա մամուլի խոսնակ Մանե Պիերոյի ֆեյսբուքյան ինչ-որ մի ստատուսից։ Դե ապացուցեք, որ ուխտ չեք։ Ով ուզում է դրան հավատա, թող հավատա։ Չար տնակի հեքիաթները։ Հեքիաթ համար 2։ Зато в конце все будет хорошо. Բարի երեկո, սիրելի հպարտ փոքրիկներ։ Դարձյալ ձեզ էկրանների մոտ Թավշյա հեքիաթն է կանչում։ Այսօր ես ձեզ պատմելու եմ հայտնի հայ հեքիաթասաց Հանս Փաշինյան Անդերսենի Մերձավանի կենցաղային տեխնիկայի գործարանը Հարի Փաշինյանը եւ կախարդական փայտիկը հեքիաթը։ Եվ այսպես կար չկար մի վարչապետի թեկնածու կար, որը 2018 թվականի դեկտեմբերի 5-ին Արմավիրի մարզի Մերձավան համայնքում մասնակցում էր կենցաղային տեխնիկայի արտադրության գործարանի бацмանը։ Телевизор, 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 и 2 фиксика внутри. Телевизор, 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 и 2 фиксика внутри. Телевизор.
Համաձայնվեք, սիրելի հպարտ փոքրիկներ, որ ազգային ժողովի ընտրությունների նախաշեմին շատ հարմար առիթ է մասնակցել կենցաղային տեխնիկայի արտադրության գործարանի բացման։ ՀՀ կառավարության Facebook-յան պաշտոնական էջն էլ մեզ ավետեց, որ մեր հեքիաթասացը մասնակցել է մի գործարանի բացման, որի սեփականատերերը պատրաստվում են $4.5 միլիոն ներդրում կատարել, ստեղծել 70-ից 80 աշխատատեղ եւ տարեկան արտադրել 126,000 միավոր կենցաղային տեխնիկա։ Փաստենք, սիրելի հպարտ փոքրիկներ, որ լավ հեքիաթ է։ Ես ձեզ ուզում եմ հավաստիացնել, որ կախարդական փայտիկ կա, եւ այդ կախարդական փայտիկը արդեն իսկ իր գործը սկսել է։ Հարի Փաշինյանը եւ կախարդական փայտիկը։ Երևի հենց այդ կախարդական փայտիկի կամոք էր, որ 2019 թվականի ապրիլի 25-ին կառավարության նիստի ժամանակ էկոնոմիկայի նախարարը նորից ներկայացրեց արդեն իսկ 2018 թվականի դեկտեմբերի 5-ին բացված գործարանի ներդրումային ծրագիրը եւ առաջարկեց ներդրողներին տրամադրել մաքսային արտոնություն։ Պարոն վարչապետ, հիշում եք, որ այս կազմակերպությունը պետք է ավելի շուտ Հիշում եմ եւ այս վերջերս էլ մամուլում հրապարակումներ եղավ, որ մենք գնացինք բացեցինք եւ դա fake բացում էր, իրականում չի աշխատում, ինչա տեղի ունեցել։ իրականում fake չի, ամենևին որևէ նման բան չկա, ուզում եի հատուկ բարձրաբանել, որ լրացուցիչ հարցում են կատարել, մի քիչ ուշացել են պլանները, բայց աշխատակիցները վերապատրաստված են։ Այսինքն հիմա հայկական արտադրության հեռուստացույցման լինելու է հաստատ, հա։ Այո։ Զգացիկ չէ, թե ինչպիսի զարմանքով մեր հեքիաթասացը հարցրեց հայկական արտադրության հեռուստացույցերի մասին։ Կարծես ինքը չէր, որ 2018 թվականի դեկտեմբերի 5-ին հենց այդ նույն էկոնոմիկայի նախարարի հետ արդեն իսկ մասնակցել էր հենց այդ նույն գործարանի բացմանը։ Սակայն ինչևից է։ Ուղիղ 1 ամիս անց 2019 թվականի մայիսի 23-ին ՀՀ կառավարության հերթական նիստի ժամանակ Թավշյա էկոնոմիկայի նախարարը արդեն չուսլի երթում էր ուտում հավաստիացնելու համար, որ այդ գործարանը արդեն սկսել է գործել եւ տալ արտադրանք։ Առիթը օգտագործելով, պարոն վարչապետ, ուզում եմ զեկուցել, որ այս շաբաթվա ընթացքում արդեն հաստատեց, որ արտադրությունը ընթանում կենցաղային տեխնիկա արտադրող կազմակերպությունում, որտեղ ես մի քանի նիստ առաջ զեկուցել էի հերթական։ Ճիշտ կռայեցիք, որովհետև այդ թեմայով ես ինձ ասում են, որ ամենօրյա ռեժիմով հրապարակումներ կան, որ այդտեղ չգիտեմ ինչա տեղի ունենում։ Հետաքրքրությունը մեծ է այդ կազմակերպության նկատմամբ։ Ուշադրությունը մեծ է, որպեսզի արձանագրվի, որ մենք գնացել ենք ինչ որտեղ բացում ենք արել եւ այդ գործարանը չի աշխատում։ Ես հաստատում եմ, պարոն վարչապետ, որ հիմա արդեն այնտեղ 15 մարդ հեռուստացույցներ են հավաքում։ Ես նախատեսում եմ այցելել նաև հանրային լայն լուսաբանում կլինի, բոլոր մեր համակարգացիները կկարողանան տեսնել, որ արտադրությունը ընթացքի մեջ է, ինչպես խոստացված է եղել։ Համաձայնվեք, սիրելի հպարտ փոքրիկներ, որ այսքան ուրախ իր հորն ու մորը չէր տեսել նույնիսկ դասականը։ Եթե նորից թարգմանենք Փաշինյաներենից հայերեն, ապա կստացվի, որ հենց հիմա Մերձավանում գործում է կենցաղային տեխնիկայի արտադրության գործարան, որտեղ չնայած խոստացված 70-ից 80 աշխատատեղի, հիմա նվազագույնը պետք է որ աշխատեն 15 մարդ եւ արտադրեն կենցաղային տեխնիկա։ Գնանք եւ ստուգենք։ Там по периметру горят фонари, и одинокая гитара поет. Туда зимой не прилетят снегири, там воронье. Там по периметру горят фонари, и одинокая гитара поет. Туда зимой не прилетят снегири, там воронье. Ինչպես տեսակ, սիրելի հպարտ փոքրիկներ, այս գործարանը նույնպես փակ էր։ Գուցե պանդեմիայի պատճառով ստիպված պարապուրտի է մատնված դարձյալ կհարցնեք դուք։ Դուք դարձյալ կհարցնեք եւ ես դարձյալ կպատասխանեմ, որ ցավոք ոչ։ Այս գործարանը իր գործունեությունը դադարեցրել էր 2019 թվականի օգոստոսից, իսկ արդեն 2019 թվականի նոյեմբերին բաժնետերերը գործունեության դադարեցման դիմում են ներկայացնում Թավշյա պետեկամուտների կոմիտե։ Այս տվյալը պաշտոնական է, ձեզնից ցանկացածը կարող է այն ստուգել։ Այսինքն, սիրելի հպարտ փոքրիկներ, ուղիղ 1 տարի գովազդված, մեծ շուկով բացված եւ կառավարության գրեթե բոլոր նիստերին արծարծվող կենցաղային տեխնիկայի արտադրության հայկական գործարանը տուպը չի գործում։ Չկա։ Հեքիաթ էր։
Ես սխալվեցի, դուք ճիշտ էիք։ Ես սխալվեցի, դուք ճիշտ էիք։ Ես սխալվեցի, դուք ճիշտ էիք։ Գիտեմ, որ ճիշտ եմ, հեքիաթասաց ջան, գիտեմ։ Սիրելի հպարտ փոքրիկներ, իսկ ձեզ չի հետաքրքրում, թե ինչու երբ գործարան է բացվում, դրա մասին ՀՀ կառավարությունը թմկահարում է իրեն հասանելի բոլոր լրատվամիջոցներով, իսկ երբ այդ նույն գործարանը ընդամենը 2-3 ամիս անց փակվում է, դրա մասին լռում է թե ՀՀ կառավարությունը, թե բարի փերի Լիլիթ Մաքունցը։ Բացատրեմ։ Այդ դեպքում, սիրելի հպարտ, բայց միամիտ փոքրիկներ, դուք դժվարությամբ կսկսեք հավատալ, որ Կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք եւ ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Ցոն չի գճվաս։ Կինգ տարես մարդու կսովորցրեք որ չճվա, ինքը գճվա։ Ռեալիստական չես կրնա խոսես։ Կեցենք մենք եւ մեր երեխաները, որ ապրում ենք ու ապրելու ենք ազատ եւ երջանիկ Հայաստանում։ Боже, какой типаж! Браво, браво! Իսկ թե ինչու է 2-3 ամսվա կյանք ունեցող գործարանների մասին լռում հայտնի հայ հեքիաթասաց Հանս Փաշինյան Անդերսենի մամլոխոսնակ Մանե Պիերոն, կռահելը դժվար չէ։ Ուղղակի ոչ մի կերպ չի ստացվում հորինել Օտմասկա հեքիաթը։ Ես ուզում եմ հրապարակել, բարձրաձայնել այն գրքերի ցանկը, որ մենք այսօր նվեր ենք ստացել։ Հրաչյա Սարիբեկյան, Երկորյակների արևը, Հրաչյա Սարիբեկյան, Ապուշների ուղևորությունը, Հրաչյա Սարիբեկյան, այնտեղ աչքերդ երբ բացես, Գրիգ, Հիսուսի կատուն, Դիանա Համբարձումյան, դուռը թակում են, Հովիկ Աֆյան, միս ուտողները, Դե ապացուցեք, որ ուխտ չեք։ Չար տնակի հեքիաթները։ Հեքիաթ համար 3։ Բարի երեկո, սիրելի հպարտ փոքրիկներ, դարձյալ ձեզ էկրանների մոտ Թավշյա հեքիաթն է կանչում։ Այսօր ես ձեզ կպատմեմ հայտնի հայ հեքիաթասաց Հանս Փաշինյան Անդերսենի Վանաձորի կոմպոզիտային գազաբալոնները կամ Նեզնայկայի նոր արկածները հեքիաթը։ Եվ այսպես, կար չկար մի վարչապետի պաշտոնակատար կար, որը 2018 թվականի դեկտեմբերի 22-ին Լորվա մարզկենտրոն Վանաձորում մասնակցում էր կոմպոզիտային գազաբալոնների արտադրության գործարանի բացմանը։ Աղոտի կիրովական, աղոտի հուշարացան, իջոմ կամաց կամաց, իննականից դիմաց, впереди небольшой парк, а позади Карахак, в парке скамеек 5, ночью идем гулять. А кругом тишина, ни один машина. Хочется в Бангладеш, забыл там один вещь. И что ж поделать нам, это Кировоград. Солнца здесь не видать, дождик идет опять. Անցնենք առաջ։ Նույն օրը վարչապետի պաշտոնական կայքը մեզ ավետեց, որ մեր հեքիաթասացը մասնակցել է մի գործարանի բացման, որի հայ եւ իրանցի սեփականատերերը հիմնել են Ռադ Սանե Վաշամիր գրուպ ՍՊԸ-ն, որի ներդրումների իրական ծավալը արդեն գերազանցել է $6 միլիոն, իսկ ընդհանուր ներդրումը կգերազանցի $21 միլիոն։ Գործարանի մեկնարկից հետո օրական արտադրողականությունը կլինի 200 բալոն, իսկ 2019 թվականին համալրվող սարքավորումների շնորհիվ արտադրողականությունը կհասնի 1000 բալոնի ու ամենակարևորը կստեղծվի ուշադրություն 120 աշխատատեղ։ Նույն հրապարակման ներքևում մենք կարող ենք կարդալ, որ նախատեսվում է եւս 60-ից 80 միլիոն եվրոյի ներդրում կատարել ինչ-որ մի այլ գործի մեջ, բայց դա նույնիսկ հեքիաթ չէ։ Ինձ թվում է կայքի խմբագիրը ինքն իր համար վաղուց արդեն օրինականացրել է մարիխուանան։ Սակայն ինչևից է։ Թվում էր, թե ամեն ինչ գերազանց է։ Բայց այստեղ հայտնվում է հերթական հայկական թավշյա տնտեսական հրաշքը, հայ-իրանական առաջին ավտոմեքենան։ Մենք ունենք պլանավորություն մեքենայի արտադրությունը Հայաստանում կազմակերպելու համար։
որ ունենանք 3 ամիս հետո, եթե հասցնենք մարտ ամսից մեր հայկական մեքենաները մտնեն հայկական շուկագոնը։ Պայմանավորվեցինք էկոնոմիկայի նախարարի հետ հանդիպելու, քննարկելու, ոնց կարող ենք անել, որ դառնա մատչելի, որ Հայաստան հին մեքենաների ներկրումը դադարեցվի, ունենան նմանատիպ մեքենաներ, որտեղ ինքը մոդելային շարքը 5 մոդելային շարք ունի եւ ամեն մեկը իր տարատեսակները։ Եվ այսպես 2018 թվականի դեկտեմբերի վերջ գործարանը բացվեց եւ թվում էր, որ շատ շուտով հայկական շուկան հեղեղելու են հայկական արտադրության կոմպոզիտային գազաբալոնները, իսկ մեր փողոցներում վխտալու են հայկական արտադրության ավտոմեքենաները։ Բայց դա չնկատելով մեր հեքիաթի չար լրագրողները սկսում են բզբզալ եւ արդեն 2019 թվականի մայիսին մեր հեքիաթասացը ճարահատյալ այդ գործարան է ուղարկում Լորվա մարզպետ Արքայազն Անդրեյ Անմազին, որպիսի Արքայազնը հպարտ փոքրիկներին եւս մեկ անգամ ցուցադրի այդ գործարանը եւ վստահություն հաղորդի, որ այն աշխատելու է։ Привет, Андрей! Привет, Андрей! Привет, Андрей! Привет, Андрей! Ну где ты был? Ну обними меня скорей! Привет, Андрей! Привет, Андрей! Привет, Андрей! Ну где ты был? Ну обними меня скорей! Привет, Андрей! Վերջ, թվում էր, թե բոլոր հարցերը կարգավորված են եւ 2018 թվականի դեկտեմբերին բացված գործարանը գոնե 2019 թվականի մայիսից կսկսի աշխատել։ Բայց գործարանը չաշխատեց եւս 3 ամիս։ Ձեռեք առնում, Երիկա։ Իրոք ոնց որ ձեռք առնեն, չէ, հեքիաթասաց ջան։ Ուղղակի մի հիշեցում։ Դուք ինքներդ էիք 2018 թվականի դեկտեմբերին բացել այդ գործարանը, որին 2018 թվականի սեպտեմբերի 6-ին արդեն կառավարության որոշմամբ տվել եք 3 տարվա հարկային եւ մաքսային արտոնություն։ Բառացիորեն ես համենայն դեպս չեմ հիշում այդպիսի դեպք։ Не помнишь ничего? Не помню. В поезде я с полки упал, башкой вниз. Ударился. Тут помню. Тут ничего. Обзавись. Век воли не видать. Ոչինչ հեքիաթասաց ջան, ոչինչ, ձեր գոլեգա գրիմ եղբայրներն էլ հետագայում իրենց հեքիաթներից շատերը չէին հիշում։ Բայց անցնենք առաջ։ Երբ մեր հեքիաթի չար լրագրողները արդեն գիշեր ցերեկ սկսեցին բզբզալ, հարցնելով թե լավ վերջապես երբ է սկսելու աշխատել այդ գործարանը, Լորվա մարզպետարանի Facebook-յան պաշտոնական էջը մեզ տեղեկացրեց, որ այդ գործարանի պաշտոնական բացումից ուղիղ 9 ամիս անց 2019 թվականի օգոստոսի 9-ին Լորվա մարզպետ Արքայազն Անդրեյ Անմազը ընդունել է Ռադ Սանե Վաշամիր գրուպ ՍՊ-ի սեփականատերերին, որտեղ ֆիքսել են, որ վաղվանից, այսինքն 2019 թվականի օգոստոսի 10-ից Վանաձորի կոմպոզիտային գազաբալոնների արտադրության գործարանը կսկսի լայնամասշտաբ աշխատանքը։ Լսեցիք, գնանք եւ ստուգենք։ Հանգիստ նստեք տեղները։ Հանգիստ նստեք տեղները։ Հանգիստ նստեք տեղները։ Համաձայն եմ սիրելի հպարտ փոքրիկներ, որ սա այն դեպքն է, երբ ոչ մի տեղ էլ գնալ պետք չէ, քանի որ ամեն ինչ կարելի է բարձել նստած տեղից։ Մտնում ենք կախարդական համացանց եւ պետ եկամուտների կոմիտեի պաշտոնական տվյալներից պարզում, որ 2018 թվականին գործարանը ներկայացնող Ռադ Սանե Վաշամիր գրուպ ՍՊ-ն հայտնվել է 2018 թվականի հարկային տարվա արդյունքներով հարկային վնասներ հայտարարագրած հարկ վճարողների ցուցակում։ Շարունակությունը պակաս հեքիաթային չէ։ Իբր 2019 թվականի օգոստոսից արդեն ամբողջ արտադրական ծավալով գործող գործարանը տարվա արդյունքներով հայտնվում է ոչ թե ՀՀ1000 խոշոր հարկատուների ցուցակում, այլ հիմա էլ 2019 թվականի հարկային տարվա արդյունքներով հարկային վնասներ հայտարարագրած հարկ վճարողների ցուցակում։ Եթե Փաշինյաներենից թարգմանենք հայերեն, ապա կստացվի, որ այդ օբյեկտը առ այսօր վաճառքի ենթակա ոչ մի արտադրանք չի տվել։
Իսկ որpիսի պարզենք, թե 120 խոստացված աշխատատեղից քանի աշխատատեղ ունի այդ ՍՊԸ-ն, մտնում ենք զինվորների ապահովագրության հիմնադրամի պարտադիր վճարումների բաժին եւ պարզում, որ այս ՍՊԸ-ն երբ ստացել է կառավարության կողմից հարկային եւ մաքսային արտոնություն, այսինքն 2018 թվականի սեպտեմբերից մինչև 2019 թվականի մայիս մուծել է ամսական ընդամենը 1000 դրամ, այսինքն ունեցել է 1 գրանցված աշխատող։ Հետո իբր 2019 թվականի օգոստոսից ամբողջ ծավալով աշխատանքի պատրաստվող ՍՊԸ-ն մուծել է ամսական 4-ից 8000 դրամ, իսկ 2020 թվականի հուլիսին 7000 դրամ։ 7000 դրամ։ Այսինքն բացման օրվանից ի վեր 2 տարվա ընթացքում այդ ՍՊԸ-ն ունի գրանցված ընդամենը 7 աշխատող։ Վերհիշենք, թե ինչ էր մեզ խոստանում վարչապետի պաշտոնական կայքը։ 21 միլիոն դոլարի ներդրում, օրեկան արտադրված 1000 գազաբալոն եւ իհարկե 120 աշխատատեղ։ Այդ ամեն ինչը, սիրելի հպարտ փոքրիկներ, տուպը չկա։ Հեքիաթ էր։ Դուք սրա մասին գիտեիք, սիրելի հեքիաթ ասած։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ես ամեն ինչ գիտեմ։ Պարզա։ Նեզնայկայի նոր արկածները։ Մի խոսքով, սիրելի հպարտ փոքրիկներ, իրանցի ներդրողը հեռացել է, 21 միլիոն դոլարի ներդրումը եւ 120 նոր աշխատատեղն էլ դարձան ուղակի հեքիաթ։ Հայ քիչ էր մնում մոռանայի, հայ-իրանական առաջին ու վերջին ավտոմեքենան էլ ինչ որ մի օր ուղիղ կեսգիշերին դարձավ դդում։ Բայց քանի որ մեր հեքիաթ ասածը ոչ մի բան դեն չի նետում, որոշեց այդ դդումին նշանակել նախարար։ Բայց սա արդեն լրիվ ուրիշ հեքիաթ է, որի մասին շատ լավ գիտի մեր հեքիաթ ասացի մամլո խոսնակ Մանե Պիերոն, բայց լռում է։ Լռում են բոլորը։ Եկեղեցում ենք մենք գտնվում։ Հալելույա։ Ես ինքս ինչպես մեր Տեր Հիսուս Քրիստոսն է սեր քարոզում։ Հալելույա։ Քարոզում ենք սեր։ Հալելույա։ Վերկաց եւ քայլիր դու անդամալույց չես։ Գնա։ Վերկաց եւ քայլիր դու անդամալույց չես։ Հրաշք, նա քայլում է։ Չար տնակի հեքիաթները։ Հեքիաթ համար 4։ Բարի երեկո, սիրելի հպարտ փոքրիկներ։ Դարձյալ ձեզ էկրանների մոտ Թավշյա հեքիաթն է կանչում։ Այսօր ես ձեզ դարձյալ կպատմեմ արդեն մեր բոլորի կողմից սիրված հայտնի հայ հեքիաթասաց Հանս Փաշինյան Անդերսենի Գարիկ հեկտարը եւ թռչող կոկորդիլոսը հեքիաթը։ Եվ այսպես, կար չկար Արարատի մարզի մի նորանշանակ մարզպետ կար, որը 2018 թվականի սեպտեմբերի 12-ին իր կառավարման 100 օրվան նվիրված մամուլի ասուլիսին ընթരാճ հրավիրվել էր թագավորության ամենակախարդական լրատվամիջոց եւ այնտեղ պատմում էր սպասվող աննախադեպ մի ներդրման մասին։ Նույնիսկ ուզում են մեր մարզում կոկորդիլոսաբուծություն զարգացնել, կպատկերացնեք Արարատի մարզում կոկորդիլոսներ բուծեն, կաշվի արտադրություն հիմնեն, դրա հետ համատեղ լինելու է շատ մեծ տնտեսություն, այդտեղ նույնիսկ կարող է տուրիզմը զարգանալ եւ մարդիկ կան շրջեն Արարատի մարզում տեսնեն կոկորդիլոսները ինչպես են ապրում, ինչպես են բազմանում։ Он гладит ее спину и медленно соединяется с нею. Թե ինչպիսի էսթետիկական հաճույք պետք է ստանային զբոսաշրջիկները ականատեսը լինելով կոկորդիլոսների բազմացմանը կամ ամուսնական սեզոնին, իհարկե գիտի միայն արքայազն Գարիկը։ Բայց հաշվի առնելով, որ թագավորության մեծ մասը նրան տեսնում էր առաջին անգամ, մեր հեքիաթասացը որոշեց այց կատարել Արարատի մարզ եւ մեզ բոլորիս ավելի մոտիկից ծանոթացնել արքայազն Գարիկի հետ։ Այս պայդրությամբ մարզում ինչքան կաթիլային ռոռոքվող այգի կա եւ ինչքան հակակարկտային ցանց կա եւ հակակարկտային կայան։ Ով կարող է այդ տվյալը տալ։ Կաթիլային մենք ունենք մոտ 40,000 բաց դաշտում,
40,000 հեկտար կարծեմ։ Չի։ Միայն այստեղ ուղեղի պայքարը գնալու Հաշվի առնելով այն հանգամանքը, որ մաթեմատիկայի ասպարեզում նվաճումների համար Նոբելյան մրցանակ չկա, Արքայազն Գարիկին ոչինչ չի սպառնում։ Սակայն անցնենք առաջ։ Իմանալով Արարատի մարզի Դաշտավան համայնքում ստեղծվող կոկորդիլոսաբուծարանի մասին, մամուլում հայտնվեցին տեղեկություններ, որ լինելու է $10 միլիոն ներդրում, ստեղծվելու են 300-ից 500 աշխատատեղ, որի արդյունքում 1000 կոկորդիլոս ապահովելու է բազմասման կամ ամուսնական սեզոնի 18+ վիդեոներ Արքայազն Գարիկի համար։ Բայց անցավ 4 ամիս եւ 2019 թվականի հունվարին մեր Արքայազն Գարիկը նորից հրավիրվեց թագավորության ամենակախարդական լրատվամիջոցներից մեկին հյուր, որտեղ տվեց բացատրություն, թե ինչու են ձգձգվում աշխատանքները։ Պարոն մարզպետ, դուք ասում եք, որ կոկորդիլոսի բիզնես եք սկսելու Արարատի մարզում, ինչ եղավ այդ ծրագիրը իրականություն դառնալու է, թե դա պարզապես ինչ եղավ։ Այդ մեր ներդրողի Հայաստան գալու հետ կապված որոշ խնդիրներ կար, քանի որ ներդրողը Տանզանիայից է եւ վիզա չենք կարողանում տրամադրել Զվարթնոց օդանավակայանում։ Ես գրությամբ դիմել եմ արտգործնախարարություն, որպեսզի կոնկրետ այս ներդրողի մասով վիզա տրամադրվի։ Կար նաև որոշ խնդիրներ բեկում, չէին կարող մեր գործընկերները բնորոշումը տալ կոկորդիլոսի ձվի, դա թռչնի է, թե կենդանու է։ Այս պահին արդեն բոլոր այդ խոչընդոտները հարթված են եւ մենք առաջիկայում սպասում ենք ներդրողի Հայաստան գալուն։ Գարիկ հեկտարը եւ թռչող կոկորդիլոսը։ Եվ այսպես բոլոր խոչընդոտները հաղթահարված էին։ Ձուն թռչունի էր, թե կենդանու պարզած, Տանզանիայից ներդրողի փաստաթղթերի հարցերն էլ լուծվել էին։ Մնում էր ինչ, իհարկե սկսել գործընթացը։ Եվ ուղիղ մեկ շաբաթ անց մեր թագավորության մյուս կախարդական լրատվամիջոցներից մեկը մեզ արդեն ցուցադրեց ներդրողին, որը ինչպես սպասվում էր սևամորթ չէր, սպիտակ էր, մաքուր խոսում էր հայերեն, դե որովհետև հայ էր։ Կոկորդիլոսի ձուն երկրելու դեպքում պետք այն կգրանցի թռչնի, իսկ կոկորդիլոսը Հայաստան կմտնի կենդանու անվան տակ։ Ներդրում անող ընկերության տնօրենը բուռն քննարկումներից հետո որոշել է բացել փակագծերը։ Հայաստանում մոտ ապագայում ոչ միայն կոկորդիլոս կբուծեն, այլև կստեղծեն էկոայգի։ Խաչատուր Սարգսյանը չի անհանգստանում նաև կլիմայական պայմանների համար։ Ասում է, եթե Օմսկում կոկորդիլոսներ հնարավոր է բուծել, Հայաստանում միանշանակ կլինի։ Նախատեսվում է $10 միլիոն ներդրում, 300-ից 500 աշխատատեղ։ Կոկորդիլոսի մեկ ձուն գործարարների համար $400 կարժենա։ Ես չգիտեմ, թե Օմսկում ինչ է հնարավոր բուծել, բայց որ թագավորության հնարավոր բոլոր կախարդական լրատվամիջոցներով արդեն կոկորդիլոսները իրենք սկսել էին բուծվել, ենթադրվում էր, որ շատ շուտով մենք բոլորս ականատեսն ենք լինելու Թավշյա հերթական տնտեսակենսաբանական հրաշքի ստեղծմանը։ Բայց անցավ եւս 4 ամիս եւ Արքայազն Գարիկ հեկտարը փոխանակ լրագրողներին պատմեր կոկորդիլոսաբուծարանի շինարարության մասին, սկսեց նրանց պատմել, թե կոկորդիլոսի ինչը որտեղ է։ Я Чарли без фасони, ботинки Чарльстони, жена моя родила крокодила. Կոկորդիլոսը իր կազմվածքով, իր ամբողջ օրգանիզմով, իր օրգան համակարգերով մոտ է թռչունների։ Կոկորդիլոսը չունի ստամոքս, ունի քարաճիկ, պատկերացնում եք, այսինքն իր ներքին կառուցվածքը ինչ-որ ժամանակ նրանք թռչել են նույնիսկ։ Գեդինը մտնիս։ Վերջ, կոկորդիլոսների ներքին կառուցվածքը եւ ազնվական ծագումնաբանության մասին էլ իմանալուց հետո մնում էր ընդամենը մեկ հարց. ինչը կարող է խոչընդոտել դարի Թավշյա տնտեսակենսաբանական ներդրմանը։ Արքայազն Գարիկ հեկտարը բերեց ընդամենը մեկ պատճառաբանություն։ Ես սնահավատ չեմ, բայց աշկ տվող այդ ծրագրին կարող է լինեն բնապահպանական ինչ-որ խնդիրներ բարձրացնողները։ Да что ты, черт побери, такое несешь? Կամ անուղղակիորեն ասում հավատացեք գուշակներին, չարաչքին, բախտին, այսինքն նրան, որ քեզանից ոչինչ կախված չէ։
Այն, որ թագավորական ուժի ներսում կոկորդիլոսը տիրոջը չի ճանաչում, մենք գիտեինք վաղուց, մեկը մի բան է ասում, մյուսը լրիվ հակառակը։ Դե ինչ պետք է սովորեին իրենց հեքիաթասացից, որը այսօր մի հեքիաթ է պատմում, 2 շաբաթ հետո հերկում է իր իսկ պատմած հեքիաթը, կոմունալների հեքիաթը վկա։ Բայց վերադառնանք Գարիկին։ Երբ 2 շաբաթ անց մեր արքայազն Գարիկին դարձյալ հարցրեցին կոկորդիլոսաբուծարանի մասին, նա խրող ձայնով պատասխան տվեց եւ եզրափակեց թեման։ Ես կարծում եմ այդ թեման իրեն սպառել է։ Ես կարծում եմ այդ թեման իրեն սպառել է։ Ես կարծում եմ այդ թեման իրեն սպառել է։ Ուրեմն դիմում եմ պարոն վարչապետին։ Այս մարզպետ չի, որ կարգել եք մի հատ մեծ Արարատի գյուղատնտեսական մեծ մարզ ունեցող մարզի գլխին մարզպետ։ Մտածեք փոխելու մասին։ Մտածեք ինչ եղավ կոկորդիլա բուսարանի ձվերը, տարեք մի հատ կոկորդիլա ֆերմա բացեք, իրան դրեք ֆերմայի վարիչ։ Լրիվ լավ սազական կլինի դա իրան։ Մարզպետ իր հակով չի։ Այո, ուղիղ 1 տարի գովազդված Արարատի մարզի աննախադեպ եւ բացառիկ կոկորդիլոսաբուծարանը տուպը չկա։ Հեքիաթ էր։ Սա նույնպես հեքիաթ էր։ Ինչպես նաև հեքիաթ էր օրինակ, որ ոստիկանը մերն է։ Չեք հավատում։ Լսեք արքայազն Գարիկ Հեկտարին։ Ոստիկանությունը միշտ էլ օրվա իշխանության ծառայողն է։ Միայն այստեղ ուղեղի պայքարը գնալու Իսկ որպես վերջաբան, սիրելի հպարտ փոքրիկներ, պատմեմ ձեզ խոստացված սուպեր յենթահեքիաթը։ Եվ այսպես դուք հաստատ կհիշեք, որ 2-3 ամիս առաջ հայկական մեդիա դաշտը թնդաց հերթական մեգա լուրով, որ Գյումրիում ստեղծվելու են օդային տրամվայներ, որի ճանապարհները ձգվելու են տասնյակ կիլոմետրեր, 500-ից 600 միլիոն դոլարի ներդրում է կատարվելու, որի արդյունքում ստեղծվելու են հարյուրավոր, դու ինչ հարյուրավոր, հազարավոր աշխատատեղեր։ Իսկ հիմա ուշադրություն։ Օդային տրամվայների ներդրողը այն նույն մարդն է, որը 2 տարի առաջ արքայազն Գարիկ Հեկտարի թեթև ձեռքով պատրաստվում էր կոկորդիլոսաբուծարան կառուցել Արարատի մարզում։ Այսինքն 500-ից 600 միլիոն դոլարի մասին խոսում է մի մարդ, ով կակոյնիբույս 10 միլիոն դոլարի ներդրում չկատարեց Արարատի մարզում։ Իսկ հավատալ այս հեքիաթին թե ոչ, որոշումը միայն ձերն է, սիրելի հպարտ, բայց միամիտ փոքրիկներ։ Ասեմ, որ պապս 41 թվին նա կռվել Ղարաբաղում։ Պապս 41 թվին նա կռվել Ղարաբաղում։ Երբեմն ազգային ժողովի падգամավորներ են սենց բաներ գրում, ուզում ես պատուհանը բացես ու Չար տնակի հեքիաթները։ Հեքիաթ համար 5։ Բարի երեկո, սիրելի հպարտ փոքրիկներ։ Դարձյալ ձեզ էկրանների մոտ Թավշյա հեքիաթն է կանչում։ Այսօր մենք նորից անդրադառնալու ենք մեր բոլորի կողմից արդեն սիրված հայտնի հայ հեքիաթասաց Հանս Փաշինյան Անդերսենի հեքիաթներից հեշտականին։ Այսօրվա հեքիաթը կոչվում է Քաջ Նազարը եւ զարմացած Չալոն։ Եվ այսպես կար չկար մի վարչապետի թեկնածու կար, որը 2018 թվականի նոյեմբերի 26-ին ազգային ժողովի ընտրությունների քարոզարշավի շրջանակներում Գյումրիի կենտրոնական հրապարակից դիմում էր ընտրազանգվածին եւ ըստ իրեն պատմում էր գյումրեցիներին այդ պահին հուզող ամենակարևոր խնդրի մասին։ Խոսքը վերաբերվում էր Չալոյի անօթևանությանը։ Նիկոլ, դրոշակը ձերքդ այդպես կորոզ արի։ Չալոն, մեր տանն ա, ուրա։ Հալուրջ եմ ասում, ժողոր ջան, մեզ հետ ապրում Չալոն, բայց բանի, հիշում եք, ջավախքում են, մի շունիկ նվեստացանք արջուկը, յոլա չեն գնում իրար հետ, ամբողջ օրը կռիվ են անում։ Բարակ ձենով խոսում, բարակ ձենով խոսում, բարակ ու ռեալիստական, բարակ ու ռեալիստական։ Այո, Չալոն որտեղից մեզ միացավ, Շիրակ գյուղից մեզ, չէ, ջաջուրը չի, Շիրակ գյուղից ավելի շուտ, ու տենց միջև էր չեկավ և հիմա բնակվում է կառավարական առանձնատան։ Դու կրնաս ձի բացատրես, ես Քաշնասարը ով է։ Մի ադամ անճար, սդախոս, վաղկոտ, պարձենկոտ գյուղացի մարդ նոր բաղթի բերմամբ թակավոր է դարրե, ու կզարմանա։ Քաջ Նազարը եւ զարմացած Չալոն։
մանրամասը ներկայացնելով Չալոյի, Արջուկի եւ հեքիաթային այլ ընտանի կենդանիների բարեկեցիկ կյանքը կառավարական առանձնատանը մեր հեքիաթասացը անցավ իր սիրելի զբաղմունքին, այմենը սկսեց մանրամասը ներկայացնել սպասվող ներդրումների եւ ֆանտաստիկ ապագայի տեսլականը, բայց այդ ամենը Գյումրիի կենտրոնական հրապարակում նա ներկայացնում էր Արտիկի վերաբերյալ. Вы только представьте себе! Մենք նոր արտիկում էինք, այնտեղ էլ բազմաթիվ առնվազն մի քանի ներդրումային ծրագրեր են իրականացվում, կարիք ֆաբրիկա է բացվելու մոտ 800 աշխատատեղերով, ներդրումային ծրագիր ենք այսօր քննարկելու, նպատակ կա վերելակների գործարան ստեղծել։ Ура, товарищи! Լսեցիք, չէ՞, Գյումրիում մեր հեքիաթասացը հայտարարեց, որ Արտիկում ստեղծվելու է 800 աշխատատեղ ունեցող կարի ֆաբրիկա եւ հիմնվելու է վերելակների գործարան։ Նախ սկսենք կարի ֆաբրիկայից։ Ուշադրություն։ Ոչ 2018 թվականին, ոչ 2019 թվականին եւ ոչ էլ առավել եւս այս անտեր 2020 թվականին Արտիկում ոչ մի 800 աշխատատեղ ունեցող կարի ֆաբրիկա չի ստեղծվել։ Երբ սկսեցի հետաքրքրվել, պարզվեց, որ Արտիկում կարի ֆաբրիկա բացվել է 2017 թվականին, որը պատկանում է Czech Arm Invest SP-ին, որի հետ 2018 թվականի նոյեմբերի 29-ին, այսինքն մեր հեքիաթասացի Գյումրի այցելության 3-րդ օրը կառավարությունը կապել է հետևյալ պայմանը. Czech Arm Invest-ը կատարում է $1 միլիոն ներդրում, ստեղծում է 500 աշխատատեղ, 500 աշխատատեղ, ոչ թե 800, այլ 500 աշխատատեղ, որի դիմաց կառավարությունը տրամադրում է ՍՊ-ին Արտիկի դպրոցի շենքերից մեկը։ Իսկ հիմա եւս մեկ անգամ ուշադրություն, որպեսզի պարզենք, թե ինչքան աշխատող ունի տվյալ կազմակերպությունը, մտնում ենք զինվորների ապահովագրության հիմնադրամ եւ պարզում, որ այս տարվա հունիս ամսվա տվյալներով տվյալ կազմակերպությունը ունի ընդամենը 57 աշխատող։ Կրկնում եմ 57 աշխատատեղ, ոչ 500 ինչպես գրված է կառավարության որոշման մեջ եւ ոչ էլ 800 ինչպես ներկայացնում էր հեքիաթասացը Գյումրիի հրապարակում։ Իսկ թե ինչու տվյալ կազմակերպությանը չեն պատժում կառավարության հանդեպ ստանձնած պարտավորությունները չկատարելու համար, բացատրեմ։ Ինչպես սիրում է ասել մեր հեքիաթասացը, ըստ օդում կախված լուրերի, Czech Arm Invest SP-ն պատկանում է մեր բոլորի կողմից սիրված, հարգված ամենաբարի, ընդամենը մի գիշերում կախարդական համբույրով օլիգարխից սեփականատիրոջ վերածված բարոն Լֆիկ ֆոն Սամվելին։ Заяц! Заяц! Ты меня слышишь? Եթե ես խափում եմ, շան տղալ եմ, թե ես լսում եմ, որը սարը։ Իրոք շան տղալ եմ, չեմ լսում։ Իսկ հիմա անդրադառնանք Գյումրիում պատմած հեքիաթի երկրորդ հատվածին, այմենը վերելակների գործարանին։ Դե Արտիկի մասով անդրադառնալու առանձնապես բան չկա, որովհետև Արտիկում վերելակների գործարան ուղակի գոյություն չունի։ Եվ այստեղ մենք պլավնի տեղափոխվում ենք Կոտայքի մարզ, որի նախկին մարզպետ արքայազն Ռոմանոս Կրասնինոսը 2019 թվականի ապրիլի 17-ին նախ ազդարարեց, իսկ ապրիլի 30-ին էլ վերահաստատեց, որ Չարենցավանում ստեղծվելու է վերելակների գործարան։ Ինչպես հասկանում եք, վերելակների գործարանների չհիմնվելու առումով Արտիկն ու Չարենցավանը ճանաչվել են քույր քաղաքներ։ Դե որովհետև ոչ Արտիկում, ոչ Չարենցավանում վերելակների գործարան տուպը չկա։ Հեքիաթ էր։ Ախր հիմա մենք քո հետ ինչ անենք, սիրելի հեքիաթասաց։ Մեղավոր եմ, պատժեք։ Մեղավոր եմ, պատժեք։ Может, не надо? Надо, Федя. Надо. Мама. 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 Կարծում եք այսքանը։
Իհարկե ոչ, սիրելի հպարտ փոքրիկներ։ Ազգային ժողովի ընտրություններից անմիջապես հետո կախարդական ներդրումների ասպարեզ ներխուժեց Շիրակի նախկին մարզպետ Արքայազն Կարեն Հրաշագործը, որը մեզ պատմեց Շիրակի մարզում տեղի ունեցող աննախադեպ ներդրումային հոսքերի մասին, առանձնացնելով երկու ծրագիր։ Մի ծրագրով 25 միլիոն դոլարի ներդրում պիտի տեղի ունենար Աշոցքում արևային էլեկտրաէներգիայի արտադրության ոլորտում, իսկ մյուս ծրագրով Շիրակ օդանավակայանին կից կառուցվելու էր երկտեղանի թեթև մարտատար օդանավերի գործարան։ Նախ սկսենք Աշոցքից։ Կամ 25 միլիոն դոլարը դրել են չհամադանի մեջ ու տարել են Աշոցքում հողի մեջ թաղել են, կամ նման ներդրում ուղղակի չի եղել։ Ես հակված եմ երկրորդ տարբերակին, որովհետև եթե նույնիսկ այդ 25 միլիոն դոլարը տանեին հողի մեջ թաղեին, հիմա գոնե ծիլ տված կլիներ։ Իսկ Շիրակ օդանավակայանին ամենամոտ գտնվող թեթև մարտատար օդանավերի գործարանը գտնվում է Գյումրիից դեպի հյուսիս 2295 կիլոմետր հեռավորության վրա Ռուսաստանի Դաշնության Կազայն քաղաքում, որտեղ այո 2019 թվականին բացվել է T500 տիպի թեթև մարտատար երկտեղանի օդանավեր արտադրող գործարան։ Տեսնում եք, չէ, որ մեր հեքիաթասացի աշակերտները ընդհանրապես հետ չեն մնում իրենից։ Չնայած նա մնում է անգերազանցելի, որովհետև չի հիշում նույնիսկ այն հեքիաթները, որտեղ նա կատարել է գլխավոր դեր։ Ես Վանաձորում մեքենաների արտադրության գործարան եմ բացել։ Բացել է։ Հա, բացել է։ Իրոք։ Փաստորեն Վանաձորում այն մեքենաների արտադրության են գործարանը, որը ես չեմ բացել, իմ գնալուց հետո փակվել է, իմ բացելուց հետո փակվել է։ Շատ լավ է։ Թե գործարանի փակվելու ինչն է լավ, դա պարզ չէ, բայց որ մեր հեքիաթասացի հիշողության հետ հաստատ տարօրինակ բաներ են կատարվում, դա փաստ է։ Մեր հեքիաթասացը չի հիշում ոչ մի բան, ինչ ասել է 2 տարի առաջ Գյումրիի հրապարակում։ Որոշել ենք բարձրացնենք այն մարդկանց թոշակները, ում ստացածը բարենային զամբյուղից ցածր է, այսինքն մարդիկ գոնե այնքան թոշակ ստանան, որ գոնե իրեն չոր հացին հերիքի, որ մենք համոզված լինենք, որ այդ մարդիկ գոնե սովահար չեն լինելու, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք մեկ ընտանիք ենք, և մեր ընտանիքի ֆինանսական հնարավորությունները սահմանափակվում են մեր ունեցած պետական բյուջեով։ Լավ ես ասում, հեքիաթասաց, բայց եթե մենք մեկ ընտանիք ենք, ինչու ընտանիքի ամենակարիքավոր հատվածի թոշակները դու բարձրացնում ես ընդամենը 3-ից 5,000 դրամով, իսկ քո նախարարների աշխատավարձը դարձնում ես 1,5 միլիոն դրամ։ Փաստորեն մեր բյուջեի սահմանափակ հնարավորությունները վերաբերում են ընտանիքի ամենակարիքավոր հատվածին։ Ինչի է իր բարձր պարգևավճարը վայելում քո էկոնոմիկայի նախարարը, որ քարոզարշավի ժամանակ ինչքան գործարան գնացիք բացեցիք փակվեց, ինչի է իր բարձր աշխատավարձը վայելում քո ֆինանսների նախարարը, որ երկրի պետական պարտքը ավելացրեց 1 միլիարդ դոլարից ավել ու դարձրեց 8 միլիարդ դոլար, ինչի է իր բարձր պարգևավճարն ու աշխատավարձը վայելում քո առողջապահության նախարարը, որ հեգնական վերաբերմունքի պատճառով պետությունը 9 ամիս փակեց ու 1000-ից ավել մարդ էլ մահացավ։ Փաստորեն մեր ընտանիքում հազարավորները պայքարում են աղքատության շեմը հաղթահարելու համար, իսկ ընտրյալները աղքատությունը ոչ միայն հաղթահարել են իրենց գլուխներում, այլ նաև սկսել են հաղթահարել իրենց գրպաններում։ Սա է քո պատկերացրած հոգատար ընտանիքի մոդելը։ Քո հեքիաթները լավ չեն ավարտվում, հեքիաթասաց։ Քո հեքիաթներում բարին միշտ պարտվում է պոպուլիզմին։
Լավը միշտ պարտվում է կռուտիտին։ Ճիշտը միշտ պարտվում է լայքերին։ Ես քո հեքիաթներին այլևս չեմ հավատում։ Ոչ ոք չի հավատում քո հեքիաթներին։ Իսկ այսօրվա հեքիաթն այսքանն էր։ Կհանդիպենք երևի։ Բարի գիշեր։ Սիրելի հպարտ, բայց միամիտ փոքրիկներ։